Ես վախենում եմ։ Դրա համար ես քեզ մենակ չեմ թողնի, ու կգամ քո հետ։ Ինչի համար ես հետ ամ։ Ուզում հասկանում դու ուրիշ ակնկալիքներ ունիր։ Այո, ու իրականությունից խորապես հիասթափված եմ։ Եկել եմ, որ քեզ լավ չզգաս։ Եկել եմ, որ քեզ հանկարծ ազատ չզգաս։ Իրականում քեզ էստեղ հրավիրել եմ, որ Գորշից ու Բելայից խոսենք։ Այսինքն հիմա որոշել ես ասել, ճիշտ հասկացա։ Խնդրում եմ, ինչքան կարող եք արագ, հա։ Խնդրում եմ, արագ։ Երեք նամակ Բելայից, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։